Նեղուցի վանք կամ Նեղոսի վանք, Արզականի Սուրբ Աստվածածին եկեղեցի, հայկական եկեղեցու տաճարը գտնվում է Հայաստանի Կոտայքի մարզի Արզական գյուղում։ Նեղուցի վանքը կառուցվել է 10-րդ դարում կամ 11-րդ դարում։ Արզական գյուղին նայող բլրի բացատի վրա, գյուղի կենտրոնից մոտ 2 կիլոմետր հյուսիս-արևմուտք։ Գյուղին ավելի մոտ կա փոքր կոթողով մի այլ փոքր եկեղեցի։ Վանքը բաղկացած է Սուրբ Աստվածածին եկեղեցուց, որին հարում է մեծ գավիթ։ Եկեղեցուց և գավիթից ճիշտ հարավ մնացել են երկու իրար կից ուղղանկյուն հիմքի փորվածքներ։ Տեղում մնացել են դուռ և չորս սյուներ, այնպիսի տպավորություն է, որ փոքր եկեղեցու և գավիթի մաս են կազմել։ Սուրբ Աստվածածին եկեղեցու երեք պատերը կանգուն են մնացել, մինչդեռ հարավային պատը փլուզված մնացել է։ Կանգուն են մնացել գմբեթը պահող կոնստրուկցիայի մի հատված, ինչպես նաև արևմտյան պատին եկեղեցու գավիթ տանող միասնական պորտալը։ Պատերին հանդիպում են փորագրություններ, որոնք վկայում են 13-րդ դարի մասին։ Ըստ ավանդության, վանքի անվանումը կապվում է կամ դեպի համալիր տանող նեղուցանման ճանապարհի, կամ վաղ քրիստոնեական ճգնավոր Նեղոս Ալեքսանդրացու անվան հետ։ Նեղուցի վանքը, Արզականի Սուրբ Աստվածածին եկեղեցին կարևոր միջնադարյան հոգևոր և ճարտարապետական հուշարձան է, որը վկայում է 10-ից 11-րդ դարերի հայկական ճարտարապետության զարգացման մասին։ Համալիրը ներկայացնում է զարգացած միջնադարի հայկական ճարտարապետական ոճը, մասնավորապես եկեղեցուն կից մեծ գավիթների կառուցման ավանդույթները։ Վանքի պատերին պահպանված 13-րդ դարի փորագրություններն ու արձանագրությունները կարևոր սկզբնաղբյուր են տեղանքի պատմության, գրչության և միջնադարյան կյանքի ուսումնասիրության համար։ Ընդգրկված է Հայաստանի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ցանկում՝ որպես վաղ միջնադարյան հայկական ճարտարապետության մասնիկ։